Star News-ը ձեզ է ներկայացնում վերջին լուրերն Արցախից։ Քիչ առաջ Արտակ Բեգլարյանը այսպիսի հայտարարություն տարածեց, նշելով, որ Ալիևի ցեղասպան ուժերը ավելի քան 20 րոպե առաջ ավիահարված են հասցրել Մարտակերտ քաղաքի տարածքում և Ասկերանի շրջանի գյուղերին։ Հետևանքների մասին դեռ տեղեկություն չունեմ։ Գնդակոծություններն ու մարտերը շարունակվում են։ Զոհերի, վիրավորների թիվը խաղաղ բնակիչների և զինվորականների շրջանում աճում է, նշել էր նա։ Ավելի ուշ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը ևս հանդես եկավ հայտարարությամբ. Ռուսական խաղաղապահ զորախումբը շփման գծի ողջ երկայնքով ադրբեջանական կողմից արձանագրել է հրադադարի խախտման բազմաթիվ դեպքեր։ Ռուս խաղաղապահները կազմակերպել են Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակչության տարհանումը ամենավտանգավոր շրջաններից։ Օրվա ընթացքում տարհանվել է 469 մարդ, այդ թվում 185 երեխա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն էլ հայտնում է, որ իր գործողությունների արդյունքում գրավել է 60 մարտական դիրք, ոչնչացրել մի քանի տասնյակ զինտեխնիկա։ Ըստ Արցախի Հանրապետության ՄԻՊ-ի վերջին գրառման 2000-ին ստացված տվյալներով Արցախում կա 25 զոհ, որոնցից 2-ը քաղաքացիական անձինք։ Արցախի Հանրապետության առողջապահության նախարարությունը նշում է, որ Ադրբեջանի կողմից Արցախի Հանրապետության նկատմամբ լայնամասշտաբ ռազմական գործողությունների հետևանքով Արցախի Հանրապետության Հանրապետական բժշկական կենտրոն ՓԲԸ-ում գտնվում է 128 վիրավոր, իսկ Արևիկ բուժմիավորումում գտնվում է 12 երեխա, որոնցից 3-ը ծանր վիճակում են, ներկայումս նրանց վիրահատում են, նշված էր հայտարարության մեջ։ Իսկ մենք առաջարկում ենք դիտել այն կադրերը, որոնք օրվա ընթացքում հրապարակվել են առանց մեկնաբանության։Շոր տարակացրույք։ Շոր տարակացրույք։ Սաղոտը բես պիլոտնիքներ է։
փոխեք, պե մեկ անել, հանգստը կան։